Երբ ես փոքր էի ու կարդում էի երիտասարդ Էվան Փորձ ու կարդում էի ասենք հին ֆանտաստիկայի վեհերին, ես մտածում էի, որ այ ես կմեծանամ 20-րդ դարում կապրեմ ու զբոսաշրջիկները կլինեն ինձ մեր գոնե արևային համակարգով մեկ։ Քաղաքները էի պատկերացնում, հա, այտենց օդով թռչող մեքենաներ ու ինչ ասես, այտենց հավես բաներ մենք չենք պատկերացնում, հա, մենք ունեինք ֆանտաստիկայում նկարագրված շատ կարևոր սարքեր, մենք ունեինք, օրինակ, ձկնիկին, բաբելոնյան ձկնիկին, ով ամեն մի լեզու, ամեն մի լեզվի կարողանում է թարգմանել, հա, ու իրան դնում են ականջի մեջ, ու ինքը ամեն ինչ միշտ թարգմանում է։ Մենք կունենայինք, օրինակ, այդ նույն The Hitchhiker's Guide to the Galaxy-ն, հա, այդ գիրքը, որը ամեն ինչ գիտի ամեն ինչի մասին, իրան կարելի է հարցնել, ու ինքը միշտ պատասխան կտա։ Ու փաստորեն եկավ այդ 21-րդ դարը, ու մենք տեսանք, որ մենք ոչ մի բան էլ չունեցանք, ոչ մի կարևոր բաները, որ մենք մտածում ենք, որ լուծված կլինեն, հա, մենք չունենք թարգմանիչներ, մենք չունենք էլեկտրոմոբիլներ, հա, մենք չունենք նորմալ նույնիսկ թվայնացնող տարաճանաչող ինչ-որ միած ծրագիր, որ առանց խաների կարող է տարաճանաչում անել, հա, ու այդ ցախ կարևոր խնդիրները լուծված չեն, բայց մենք ունենք հեռախոսին տանց kinetic scrolling, մենք ունենք, որ մենք կարող ենք տենց անել, ինքը տենց կշարունակի գնալ, հա, սենց կարծես անկարևոր բաներ, իրենք լուծված են, բայց ոչ մի կարևոր բան լուծված չէր, ու միակ բանը, ինչ փաստացի լուծվեց, դա այդ Hitchhiker's Guide to the Galaxy-ն էր, այսինքն մենք իրոք ունենք իրան հիմա, ինքը ֆանտաստիկա չէ, մենք ունենք մի հատ գիրք հանրագիտարան, որ ամեն ինչ գիտի, այդ հանրագիտարանը Wikipedia-ն է, ու ինքը չի ստեղծված կապիտալի կողմից, բնավ, պարզվում է, ինքը ստեղծած է համայնքի կողմից, բոլոր մարդկանց կողմից։ Դա եւ մի քանի այլ բան ինձ շատ մտածել ստիպեց, ինչ է կատարվում առհասարակ։ Ու մի քանի անցում կարևոր կա, մի անցումը, օրինակ, եթե մենք խոսում ենք ՏՏ-ի մասին, հրակատվական տեխնոլոգիաների մասին, առաջին կարևոր անցումներ, երբ մենք անցանք մենց ինչ-որ պահարան համակարգիչներից, մենք անցանք տան կարգիչներին, ու երկրորդ անցումը, երբ մենք այդ տան հանրամատչելի տան կարգիչներից անցանք դյուրակիր սարքերին, հա, ու այդ երկու անցման ժամանակ էլ մենք կանգնած էինք որոշակի հարցի առաջ, ինչ անել, ինչպես հասարակ մարդը սկսի օգտագործել այդ սարքերը։ Երկու տարբերակ կա, մի տարբերակը, որ այդ մարդը պետք է բավական կիրթ լինի, որ հասկանա ինչ է կատարվում, ու երկրորդ տարբերակը այն էր, որ այդ ձևով սարքեր, որ անպատրաստ մարդ, որը ոչ մի բան չի հասկանում, կարողանա դրանք օգտագործել։ Հիմա, քանի որ այդ սարքերը եւ համակարգիչները, հա, իրանք կապիտալի նախագծված եւ վաճառված եւ շուկահասցրած գործիքներ էին, իրանց խնդիրը չէր մարդկանց կրթել, բնավել, ու իրանք փաստացի ինտերեսին երկրորդ տարբերակը։ Երկրորդ տարբերակը բերեց մեզ նրան, որ բոլոր մարդիկ ինչ-որ բաներից շատ վախենում են, ասում են, բա ես կվարակվեմ, բա Wi-Fi-ի չգիտեմ միացրած նոթբուկով կարելի արդյոք քայլել քաղաքով, լիքը վախեր կան, ու այդ վախերը որոշ մասով արդարացված են, որովհետև մենք իրոք չգիտենք ինչ կարող է պատահել եւ ինչ չի կարող պատահել, հա, ու բացի դրանից մարդը, եթե ինքը չգիտի, ինքը չգիտի թվաբանություն, հա, պարզ ինչ-որ բաներ, ես չեմ խոսում մասնագիտական բաների մասին, եթե ինքը չգիտի այդպես արիթմետիկա, փաստորեն իրան կարելի է խփել խանութում եւ ամենտեղ, հա, օրինակ, իրան մանրը սխալ կարող են վերադարձնել, եւ նույնը կատարվում է հիմա փաստորեն այս մեր աշխարհում, որովհետեւ մեզ բոլերին մանրը սխալ են վերադարձնում, ես կարծում եմ, մեզ բոլերին խփում են, որովհետեւ կորպորացիաները տեսնելով, որ մենք չենք կարողանում օգտվել սարքերից, իրանք մեզ սկսում են համանապակել ամենազանազան ձևերով, ամենա ինձ ճնշող նա, օրինակ, այդ ընթերցիչ, որ մենք չունենք նույնիսկ նորմալ ընթերցիչ, որով կարելի է ինչ-որ մի գիրք կարդալ ու այդքան վերահսկված չլինել, հա, որովհետև եթե մենք սովոր ենք, ես սովոր եմ, որ ես կարդում եմ գիրք, ես ունեմ որոշակի իրավունքներ այդ գիրքը կարդալիս, առնվազն ես ունեմ իրան որպես մասնավոր սեփականություն, իսկ ընթերցիչով կարդալիս սովորաբար ես իրան չունեմ որպես մասնավոր սեփականություն, ինքը իրան ինձ տալիս են պարզապես ժամանակով կարդալու համար, իրան կարող ցանկացած րոպեին ջնջել, ես չեմ կարող իրան տալ ընկերոջս կարդալ, ես չեմ կարող այդ գիրքը ժառանգել, ես չեմ կարող այդ գիրքի հետ ինչ անել ամեն ինչ, ինչ առաջ հնարավոր էր, որովհետև փաստացի երբ մենք անցանք էլեկտրոնային թվային ձևերի, մենք ունեցանք աննախադեպ վերահսկողություն, այդ ամենը, ինչ որ մենք կարող ենք անել, օրինակ, սովորական գրքի հետ, մենք հիմա չենք կարող անել, միայն մի բան ամնացել, որ դեռ հնարավոր է անել, դա մեջբերումներ անել գրքից, որպես, այսպես կոչված, fair use, օրինակ, հետազոտության համար, եթե ես հետազոտություն եմ անում, ես կարող եմ մեջբերումներ անել։
Համացանցը նախագծված էր որպես ապակենտրոնացված համակարգ, նախագծված էր պետպատվերով, հա, միացյալ նահանգների պետպատվերով, ու ինքը նախագծված էր այնպես, որ եթե լինի միջուկային պատերազմ, միևնույն է, համացանցը շարունակի աշխատել, ու ինքը իրոք կշարունակի աշխատել, այսինքն ինքը ծրված է, ինքը բազմաթիվ հանգույցներից ցանց է, ու եթե ինչ-որ մի մասը նույնք չլինի, հանգույցները նոր կապեր կստեղծեն իրար մեջ, ու իրանք ինքը էլի կսկսի աշխատել։ Նույն ձև նախագծված լա մեյլը, օրինակ, հա, էլեկտրոնային փոստը, որովհետև ցանկացած մարդ կարող է, չգիտեմ, Yahoo-ից, Freenet.im-ից Gmail ուղարկի, հա, Gmail-ից Freenet.im, ոչ մեկ չի սահմանափակում, թե դա բնական ամես թվում, որ այդպես է, բայց մյուս կողմից մեզ լրիվ բնական է թվում, որ եթե մարդը ասում է, իսկ դու Skype-ում կաս, բան արի շփվենք, հա, դու ասում ես, չէ, օրինակ, ինքը ասում է, բա ոնց, բարի գրան սու Skype-ում, որ մենք շփվենք։ Ու այդ երկուսը մենք չենք համադրում, որ ինչի մի կողմից կարելի է Gmail-ից ու mail-ը ուղարկել, իսկ օրինակ, չգիտեմ, Gtalk-ից Skype խոսել չի լինում, հա, ու դա այն պատճառով, որ արդեն ոչ թե պետք պատվերն էր արել, հա, արվածը կապիտալի կողմից, ու Skype-ին բնականաբար պետք է վեր, ու ցանկացած մի սերվիս մատուցողին, որը արդեն առաջացել է ավելի ուշ շրջանում, երբ պետք պատվերը չէր գործում, այլ իրենք էին դանում, իրանց պետք է հնարավորինս մարդկանց բերել, համախմբել իրանց մոտ, ու դա բերում է նրան, որ մարդիկ օրինակ բացում են իրանց, չգիտեմ, այն ժամանակ դեռ դեսկտոպներին բացում են ինչ-որ մի հատ Yahoo Messenger, մի հատ Gmail, ICQ, մի հատ Gtalk, ինչ-որ մի քանի հատ Messenger բացում են, որովհետև սաղի հետ կապ լինել ուզում, կապի մեջ լինել ուզում են, բայց պետք է մի քանի հատ Messenger օգտագործեն դրա համար, հա, այնտեղ ծրագիր օգտագործեն, երբ որ իրականում լրիվ հնարավոր է մեկից մյուսը շփվել, պարզապես ու այդպիսի տեխնոլոգիաներ են իսկ նախագծված են, մշակված են, պարզապես դրանք կամ չեն օգտագործում, կամ օգտագործում են, բայց սահմանափակում են, օրինակ Facebook-ը ու Google Talk-ը, փաստորեն, իրանք օգտագործում են նույն ծրագիրը, նույն պրոտոկոլը շփման, հաղորդակցման, բայց մեկը փակել էր Facebook-ը, հա, իրան դրսից կպնել չէր լինում, միայն Facebook-ի դիմագրքի օգտվողը կարող էր մյուս դիմագրքի օգտվողի հետ խոսել, իսկ Gtalk-ից իր հետ կապնվել չէր լինում, բայց այդ հնարավորությունը տեխնիկապես կար, ինքը պարզապես արհեստականորեն փակեր, ընդհանրապես։ Ու դա էլ իրանց պետք էր, որպես ինչ-որ մարդկանց բերել, նույնը հետո կատարվեց չատերից հետո սոցիալական ցանցերում, հա, թե ինչու նույն Google Plus-ից չի լինում, չգիտեմ, հետևել ինչ-որ մի ընկերոջ, որը դիմագրքում ագրանցված, այդ նշանակում է, որ ցա ազատ մրցակցության մասին չի, մենք չենք կարող ընտրել մեկի և մյուսի միջև իրականում, որովհետև մենք չենք կարող, մենք կործում ենք լիքը մարդ, հա, դա իրական մրցակցություն չէ, իրական մրցակցություն կլիներ, եթե մենք այդ մարդկանց չկործնենք, էլի կան տեխնոլոգիաներ, որոնք կարելի է օգտագործել, բայց այդ տեխնոլոգիաները չեն էլի նախագծված կապիտալի կողմից, ու իրանց ոչ ոք չի օգտագործում, դիտավորյալ չի օգտագործում, որպեսզի այդ վիճակը շարունակվի, իսկ վիճակը շարունակվում է մեծ մասամբ, որովհետև մենք չենք գիտակցում, որ մեզ վատ է, մենք չենք գիտակցում, որ մեզ ճնշում են, ու որ մենք չունենք, մենք զրկված ենք որոշակի իրավունքներից, ու մենք նույնիսկ մտածում ենք, որ մեր մոտ ազատ մրցակցություն կա, եթե մենք խոսում ենք այս մոնոպոլիաների մասին, որոնք որ հիմա կայացան, հա, կապիտալը հակում ունի մեծանալու, այդ մոնոպոլիաները Միացյալ Նահանգներում օրինակ իրենց հետ լավ սկսեցին պայքարել, մոտավորապես 160 օրենսդրական ակտ են իրենք ընդունել, որպեսզի սահմանափակեն մոնոպոլիաներին, ու իրանք մենք դա իրոք գործած, եթե մենք տեսնում ենք, որ 19-րդ դարի վերջում իրանք ունենում են օրինակ նկարներ հրապարակված, որտեղ չախ ինչ-որ մոնոպոլիստներ, կապիտալիստներ գալիս են եւ կոնգրեսմեններին թելադրում են ինչ իրանք անեն, կամ եթե մենք տեսնում ենք հալրիվ շատ նման այդ սովետական ռոպագանդային, վերընթերցելով մի հարկանի Ամերիկան, մենք տեսնում ենք, որ իրանց մոտ գալիս են ինչ-որ մեքենայով հանրապետականի ներկայացուցիչը իրանց, ու ասում էր, արի ես քեզ տանեմ ինչ-որ ընտրատարած, դու քվեարկես մեր տեխնացի համար, հա, այդ իրանց մոտ աստիճանաբար փոխվեց, եւ այդ հիմնականը փոխվեց, եւ այսինքն երկու ձևով, եւ օրենսդրական ակտերով, եւ մարդկանց գիտակցությունը բարձրացավ, ապա ես վախենում եմ, որ օրենսդրական ակտերը մեր դեպքում կարող են պարտադրել վերաշակի բաներ, ես շատ զգուշությամբ եմ վերաբերվում, եթե համացանցում ինչ-որ մի բան մեզ պարտադրվի, հա, մենք տեսնում ենք ինչ-որ պարտադրվում, այն չգիտեմ, օրինակ Ռուսաստանում, հա, այդ ոչ մի լավ բան այնտեղ չի պարտադրվում, հա, այսինքն դրանք ընդհանրապես պատրվակներ են ավելանում վերշակի ռեսուրսներ լրացնելու համար, այսինքն այդտեղ ես տեսնում միայն գիտակցությունը եւ օգտվել այլ ընտրանկային տեխնոլոգիաներով, երբ օրինակ ցանկացած մարդ ցանկացած ինչպես եւ էլեկտրոնային փոստի դեպքում ցանկացած հանգույց է իրան ընտրում, գրանցում է հանգույցում
ու կամ ստեղծում է իր հանգույցը, որովհետև ինքը հավասարների ցանցա իրականում ցանկացած մարդ կարող է ստեղծի իր հանգույցը, ուննալ հաշիվ իր հանգույցում ու շփվել սա բոլոր մարդկանց հետ, որոնք չկան այդ հանգույցում, իրենք ուրիշ հանգույցներում են։ Այդ տեխնոլոգիան կա, հա, օրինակ, ու կան RSS-ը, օրինակ, որպես տեխնոլոգիա, որը նշանակում է, ես կարող եմ առանց գրանցվելու ոչ մի տեղ կարդալ բլրին, հա, այսինքն ես կարող եմ, ես ինչ-որ մեկը գրում է Live Journal-ը, մեկը գրում է WordPress-ում, մեկը գրում է Blogspot-ում, ինչ-որ թերթի մի հեղինակը իր առանձին RSS հոսքը ունի, ու ես այդ RSS-ը օգտագործելով, ես հենց ես աղին հավաքում եմ մի տեղ, ու ծրագրով կարդում եմ։ Իմ համար էական չէ ինքը ինչ ծառայությամբ է օգտվում։ Ես չպետք է գրանցվեմ ամեն մեկի ծառայություններում, որպեսզի իրանք արդեն կամ մեկնաբանեմ, հա, դա մեկնա։ Ու երկրորդ հերթանք տեխնոլոգիան դա այդ OpenID-ն էր, որը թույլ է տալիս մեկնաբանել ամենտեղ, լինելով ինչ-որ մի անձ։ Ես ասում եմ, ես այսինչ անձն եմ, ես ու դու գնում ես ամենտեղ մեկնաբանում ես, պարտադիր չէ դու գրանցված լինես, որ հետևես, որը մեզ պարտադրվում է, որովհետև եթե մենք գրանցված ենք, մենք արդեն վերահսկողությունը շատ ավելի շատ է, հա։ Ընդ որում պարտադիր չի որ դա արվի հենց շատ չայր նպատակներով, պարտադիր չի որ դա արվի որպեսզի մեր զգախնալը սեն, հա, գոնե այն պատճառով, որ մեզ կարելի է գովազդ ցույց տալ, կարելի է իմանալ մենք ինչ ենք սիրում այդ տեղակատվությունը վաճառել ուրիշ մարդկանց, հա, ու ինչա ստացվում, պաստորեն ստացվում է, որ մենք ունենք ասանժ, ով կորպորացիաների տեղակատվությունը ազատ տալիս է Wikileaks-ով, ու ինքը ստիպած է նստել հիմա Էկվադորի դեսպանատանը ու քիչ չի կարողանում հանել այնտեղից, հա, իրանց աղաշխարհի ուզում ամբռնել, մենք ունենք Ցուկերբերգ, ով մեր սաղի անձնական տեղեկատվությունը վաճառում է կորպորացիան, մենք նույնիսկ չգիտենք, թե ինչ տեղեկատվությունը, չենք էլ կարող իմանալ, թե ինչ տեղեկատվությունը, բայց ինքը հերոս է, ինքը հերոս է, ինքը չի նստած Էկվադորի դեսպանատանը։ Նույնիսկ ծերագրավանան լեզուների մեջ մենք ունենք որոշակի փոփոխություն, որից բնավ դեռ չեն գալիս, օրինակ, մենք ունենք, այսպես ասած, կապիտալի նախագծված լեզուներ, մենք ունենք ազատ ծրագրային ապահովում ու այդ ինչ-որ մարդկանց նախագծած լեզուներ կամ գիտնականների նախագծած լեզուներ, լեզուների բարդության անալիզ են անում ու փորձում են վերլուծել, թե որն ավերողությամբ շարժվում, մենք տեսնում ենք, որ կորպորատիվ լեզուներում, քանի որ իրենք շուկայի վրա են աշխատում, հա, ու իրենց համար ամեն մի սպառողի կարծիքը շատ կարևոր է, ինչ-որ իրանցից ինչ-որ հնարավորություն են ուզում, ինչ-որ ֆիչ են ուզում, հա, իրանք այդ ֆիչը ավելացնում են օրինակ լեզվի մեջ։ Իմ կարծիքով դա լիքը լեզուներ կան, չի գիտեմ, նույն C#-ը, որը դառնում է աղբանոց, ինչ-որ, այնտեղ ինչ ասես հնա կա, լեզուն բարթանում է, մարդիկ սկսում են սովորել հենց լեզուն, ոչ թե սկսում են սովորել ծրագրավորում, իսկ դա տարբեր բան է։ Հա, ու իրանք նաև պահում են հետամատերիալիզացիա, այսինքն այն ինչ որ եթե դու կոդ ես գրել, որը, չգիտեմ, այդ լեզվի նախորդ վերսիայով աշխատում էր կամ compiler լինում, պետքա դու կարողանաս նոր վերսիայով դա կոմոդ պետքա աշխատի։ Համատեղելիությունը բերում է չաղացմանը եւ լեզուներում եւ օպերացիոն համակարգերում, հա, նույն ձեւ օրինակ ժամանակակից օպերացիոն համակարգերը, օրինակ եթե վերցնենք կորպորատիվ, հա, Windows, չգիտեմ, XP-ն, հա, պետքա կարողանա աշխատացնել Windows 95-ի տակ գրած կոդը, հա, ճիշտ է, միշտ չի ստացվում, բայց փորձում են իրանք ամեն դեպքում անել վերաշխատացնի։ Դա բերում է համատեղելիության շերտերին առաջացմանը, որ չաղացնում են համակարգը։ Ու մենք ազարմանում ենք, ինչի ամեն մի նոր համակարգ անհամատ ավելի շատ հիշողություն ուտում, հա, օպերատիվ հիշողություն դիսկի վրա շատ տեղ զբաղեցնում, այլ մասնավորապես այդ ճարպի կուտակման պատճառով է։ Այդ ճարպը կուտակում է լեզուներում, այդ համատեղելիության պատճառով էլ եւ որովհետեւ իրանցից ուզում են ու իրանք գնում են դրանք։ Ինչ է կատարվում ուրիշ համակարգերում, եթե մենք վերցնում ենք օրինակ ազատ համակարգերը, ազատ լեզուները, հա, մենք վերցնում ենք Python-ը, իրանք անցում են անում երկրորդից երրորդը, իրանք ասում են ձեր երկրորդ Python-ով գրած կոդը չի աշխատելու երրորդ Python-ով արտագրեք, մենք լավացրել ենք լեզուն, դուք պետք է ուրիշ ձև հիմա գրեք։ Այսպես իրանք այդ ճարպի շերտից բրցնում են դրանով, այդ համատեղելիությունը չպահելով։ Նույնը կատարվում է օրինակ այդ GNU Linux համակարգերում, հա, իրանք չունեն այդ ճարպը, իրանք արագ են աշխատում, ինքը տեղավորվում է հեռախոսի մեջ, ինքը տեղավորվում է ինչ-որ մեծ կլաստերում, որը չգիտեմ 500 պրոցեսորանի ինչ-որ մեծ համակարգիչ է։ Ես ապշել եի, որ հասկացա, որ վերաբերվում է ոչ միայն ծրագրերին, այլ վերաբերվում է երկաթին, որ մենք օգտագործենք փաստորեն, այդ ցանկացած համակարգչի մեջ, այդ չիպը, ինքը օրինակ Intel CPU-ն, հա, որը հիմնականում կատարում է այդ ցախորձությունները, ինքը պարզվում է ճարպի շերտում է գալի, որովհետև իրանք երբ իրան զարգացնում են, հա, մենք երևի հիշում ենք, մենք 1 2 3, չգիտեմ, հա, 4-ի ժամանակ իրանք հասկացան, որ այլևս այսպես նույն արխիտեկտուրայով շարունակել չի լինում, իրան արագացնել չի լինում, ինքը դա փակուղի է։ Իրանք ստիպված եղան լրիվ նոր չիպ նախագծել։ Լրիվ նոր նշանակում է, որ իրա վրա չէին աշխատելու բոլոր նախկինում գրված ծրագրերը։ Ինչա ինքը դեպքում core, I think, իմա core-ը կոչվում, հա, core 2, օրինակ core
ցանց որովհետև իրա մեջ լրիվն էր կորա ու իրանք լրիվն էր միջուկա ու իրանք դրա շուրջը հավաքեցին մի հատ մեծ ճարպ համատեղելիության շերտ, որը թույլ է տալիս օգտագործել նախկինում գրված ծրագրերը ու այդ պատճառով էլ օրինակ Intel-ի մոտ էներգախնայման հետ հարցեր կան իրան հեռախոսների մեջ չեն օգտագործվում այդ չիպերը իրանք օգտագործում են այնտեղ որտեղ մարդկոց չկա գրեթե միշտ հա կամ իրանք մեկ հատ խնդիրներ ունեն եթե ճարը պիշարտը չլեր օրինակ մեր լապտոպները կաշխատեն շատ ավելի արագ շատ ավելի երկար մարդկոց օրինակ կդիմանար օրինակ մենք ունենք էլեկտրոնային փոստի հա ստանդարտ որը նշանակում է բոլորին կարող են մեյլ ուղարկել, այդ ստանդարտիզացումը փաստորեն այլի կազմակերպություններին, կորպորացիաներին ձեռք չի տալիս։ Ձեռք չի տալիս ոչ միայն այստեղ, ինքը ձեռք չի տալիս ցանկացած ամենահասարակ հեռախոսի շտեկեր նախագծելիս, իրանք այդպես են անում, որ միայն իրանց հեռախոսի շտեկերը չէ լինի փաստորեն։ Ու նույնիսկ երբ հակամոնոպոլային դատեր գնում Microsoft-ի դեմ Եվրամիությունում, իրանք հրապարակեցին իրանց միջկորպորատիվ նամակագրությունը, այնտեղ շատ հետաքրքիր բաներ կային, այնտեղ օրինակ Bill Gates-ը ասում էր, գիտեք, հերոս Bill Gates-ը ասում էր, մեր փաստաթղթերը շատ լավ են բացվում, օրինակ, ոչ մեր օֆիսում, հա, օրինակ, ուրիշ ծրագրերում, ուրիշ օֆիսներում, կամ եկեք մի բան անենք, այլե, եկեք մի բան պատենտավորենք, որ չկարողանան բացան, եկեք մի բան ինչ-որ, մի բան մտածենք, որ չկարողանա նույն ձև լավ աշխատան, օրինակ, նույն doc format-ը, հա, կամ ինչ-որ մի բանը, նույն ձև չաշխատի, ու կամ նույն, ով որ web-ի հետ է գործ ունեցել, գիտեն, որ իրանք գրում են մի հատ կոդ, web-ի համար եւ մի հատ գրում են առանձին Internet Explorer-ի համար, հա? Որովհետեւ ինքը ստանդարտներին չէր հետևում, իրանց պետք չէր ստանդարտներին հետևել։ Ու հիմա պատերան իրանք ստիպված եղան ստանդարտներին հետևել զանազանության պատճառով, որը թվում է թե չէ, մարդիկ ասում են, այ մի հատ է լինի, հա, ու իմանանք, որ այսպես է, չէ, ստանդարտներին բերվում է զանազանությունը, երբ մենք ունեցանք ուժեղ Firefox, ուժեղ նկատի ունեն նաև որ շատ մարդիկ սկսեցին իրանով օգտվել, մենք ունեցանք ուժեղ Chrome, Mium, այդ ժամանակ Internet Explorer-ը ստիպված եղավ հետևել ստանդարտների, հիմա ինքը ավելի շատ է ստանդարտներին հետևում, որովհետև մենք ունենում ենք զանազանություն, ոչ թե որովհետև մենք ունենում ենք մի հատ Internet Explorer-ը ինքը ստանդարտներին, դա ստանդարտներին հետևել չի, ու դա հավર્տակության մասն չի։ Ստամա շատ կարևոր է, որ մարդիկ զգան, որ իրանց վատ է։ Դա կարելի լինի քաղաքական համակարգի մասին, դա կարելի լինի ինչ-որ ապրելակերպի մասին, դա կարելի լինի հարաբերության մասին, դա կարելի լինի դիզայնի մասին, հա, որտեղ ենք ապրում, ինչ քաղաքում, ինչ սենյակում, դա ամեն ինչի մասին կարող է լինել։ Ու եթե իհարկե համեմատություն չի եղել, շատ բարդ է զգալ, որ քեզ վատ է։ Այն մարդը, որ տեսնում է այդ համեմատությունը, հա, կամ կարողանում է համեմատել, այդ ժամանակ ինքը տեսնում է։ Շատ հաճախ մարդկանց պետք է բացատրեն, որ իրենց վատ է, որովհետև իրենք չգիտեն, որ իրենց վատ է։ Հա, ու այդ նույնն ի դեպ Խոմսկին փաստորեն ինքը բացահայտ ասում է, որ ես դրանով եմ զբաղվում, հա, ես բացատրում եմ, որ ես վատ աշխատող եմ, քանի որ ես ասացի, ես վախնում եմ ու զգուշանում եմ սահմանափակումներից ինտերնետում, կարծում եմ մենք բոլորս, եթե մենք մի քիչ ավելի կիրթ լինենք, դա մի լավ ուղի է, որպեսզի մենք լինենք ավելի ազատ այս թվային դարում, որտեղ մենք ավելի ու ավելի օրեցօր, ավելի ու ավելի շատ ենք սահմանափակվում։